Այս գիրքը Մարիոն Դուշարի «Եկեք ստեղծենք մեծ արվեստ» ինքնուսույցի հայերեն նոր հրատարակությունն է։ Այն լի է ոգևորող գաղափարներով, որոնք խթանում են երեխաների ստեղծագործական երևակայությունը։ Գիրք ինքնուսույցի միջոցով փոքրիկները հնարավորություն ունեն ինքնուրույն ավարտել, օրինակ, Մոնա Լիզայի ժպիտը կամ նկարել Ջեքսոն Փոլոքի պես, օգտագործելով մատիտներ, ներկեր, մկրատ և թուղթ։ Գիրքը քայլ առ քայլ երեխաներին սովորեցնում է, ինչպես ստանալ հնարավորին չափ իրական պատկերներ։ Զանգակրատարակչությունն այս գրքի շնորհանդեսը առավել օգտակար դարձնելու համար Հայաստանի ժամանակակից արվեստի թանգարանի հետ միասին նախաձեռնել էր այս միջոցառումը՝ արվեստով հետաքրքրվող պատանիներին հնարավորություն ընձեռելով ստեղծագործել հենց թանգարանում հայտի նկարիչների և քանդակագործների աշխատանքների կողքին։ Քանի որ անում էինք ժամանակակից արվեստի թանգարանում, բնականաբար հենց սկսեցինք ժամանակակից արվեստի ներկայացումից, ինչպիսին է, ինչով է տարբերվում ավելի դասական արվեստից, որը ավելի ծանոթ է երեխաներին, քան ժամանակակիցը։ Գարզու, Հակոբ Հակոբյան, Թենի Վարդանյան, Ռոբերտ Էլիբեկյան, այս և այլ նկարիչների աշխատանքներին երեխաներից շատերն արդեն ծանոթ էին։ Մասնակիցները կրթական տարբեր հաստատությունների սաներ էին։ Ցուցադրության ու արվեստի նմուշներին ծանոթանալուց հետո տեղում սկսեցին իրականացնել գրքի նկարչական առաջադրանքներից մի քանիսը։ Գրքում ներկայացված են 12 արվեստագետների աշխատանքներ, նրանց ոճերը, որից ընտրել էինք 1-2-ը, որպեսզի երեխաներին պարզ լինի, ինչքան հեշտ է ցանկության և պրակտիկ մտածողության տարբերակում ինքնուրույն արվեստ ստեղծելու միտքը։ Մատիսի աշխատանքներից էինք ընտրել, որպեսզի Մատիսյան ոճով երեխաները կարողանային ստեղծել կոլաժ, բացի այդ դիմանկարի հիման վրա Պաբլո Պիկասոյի ստեղծել են իրենք տարբեր դիմանկարներ կտրատելով և ամեն մեկը իր տեսակը ներկայացնելով։ Արդյունքներից դատելով, կազմակերպիչները ձեռնարկը համարում են հաջողված և վստահեցնում են, որ նմանատիպ միջոցառումներ առաջիկայում էլ կլինեն։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։